Արցախյան պատերազմի տարիներին հենց այս շենքից է կապ ապահովել խրամատներում կրվող մեր տղաների ու երկրի գերագույն հրամանատարության միջև։ Այստեղից է Էրկածած կանոնով կապավորը գախնի տեղեկություններ հայթայթել խորհրդային բանակի շտաբից, գախնալսել ադրբեջանցի հրամանատարների խոսակցությունները, հավաստի ինֆորմացիա փոխանցել Հայաստանի ու Ղարաբաղի ղեկավարներին, նաև տեղեկացրել նրանց թշնամու տեղաշարժերի ու մտադրությունների մասին։ Պատերազմի ընթացքում ռադիոկապով արված գրեթե բոլոր խոսակցությունները ձայնագրվել ու սղագրվել են։ Ձայներիզների ու գրանցման մատյանների արխիվը հիմա Օձունի նախկինո թանավակայանի շենքում է պահվում։ Ծատին ասում են, երկինքը փոլ ա գալի։ Ո՞տենո սենց արեց։ Ասաց, ինչ կարաս անես, ասում ես իմ փայ երկինքն եմ պահում։ Ես իմ փայ երկինքն եմ պահել։ Ձկանն էլ ասում է, խիչ ես խոսում։ Ասում է, բերանս լիքը ջուր ա, հիմին բերանը լիքը ջուր ա։ Ես չեմ կարա, մինչև չդատարկեմ, չեմ կարա խոսամ, որովհետև չի կարելի հիմա ամբողջ արխիվը բացել, այս արխիվը սերունդների համար է, սաղ ծածկագրված, Սանատնովամոց ասում գիր ուրիշ գրեն։ Սերգեյ Աթարբեկյանի անունը քչերին է հայտնի, նա պատերազմի տարիների թերևս ամենաչբացահայտված ու գաղտնի մարդն է եղել, նրան ճանաչել են միայն ձայնով ու կապավորի իր անունով Էրկա։ Աթարբեկյանը Ստեփանավանի օդանավակայանի տնօրենն է եղել, նրա հսկողության տակ են եղել նաև Բագրատաշենի և Օձունի օդանավակայանները։ 1988-ի ավերիչ երկրաշարժից հետո, երբ Ստեփանավանի օդանավակայանը փակվել է, Աթարբեկյանը տեղափոխվել է Երևան ու որպես ռադիոօպերատոր աշխատանքի անցել Զվարթնոցում։ Երևանում ավելի օգտակար կարող էի լինել օր-օրի թափառնող ազգային ազատագրական շարժմանը, ասում է։ Ուզում եմ էլի, որ ապանա մասնակցեմ։ Հետո գիտեք ինչ կա։ Իմ ասելով չի ոչ էլ իմանելով, եթե մաքուր հայ ես, սիրտը պետք է ցավա, բայց ինչ պետք է անեի, ես հայ եմ, պետք է հայ գործերին մասնակցեմ ու պաշտպանեմ մեր Հայաստանին։ Ու քանի որ զենքն ինձնից ծանր էր, որոշեցի պատերազմին մասնակցել իմ զենքով, կես կատակ, կես լուրջ, ասում է Աթարբեկյանը։ Իսկ նրա զենքը կապավորի 40 տարվա աշխատանքային փորձն էր, որն էլ օգնեց նրան կյանքի կոչելու մի գաղափար, որը պատերազմից 2 տասնամյակից անգամ հենց իրեն էր անիրական թվալու։ Աթարբեկյանը որոշեց կապավորել սահմանամերձ գյուղերը, մարտավարական նշանակություն ունեցող տարածքները, կարևոր նշանակության բոլոր շտաբները։ Նա կապի համակարգ տեղադրեց նաև Զվարթնոցում, Էրեբունիում, Արզունու օդանավակայանում։ Սաղ գյուղերը դրել եմ կապը, որտեղ միշտ անգամ ասել եմ, մնա մի գարմորտ ենք, բան ասել եմ, չէ, ես հաց եմ չեմ կերել, բարձրացակ, ստես կապերը դրած գնացել եմ, ես իմ որտեղ, Հայաստան տեղ չկա ու կապ չեմ նրա, միջև անգամ Շամշադին, Բերդի այրոպորտը, ընդեղ շարունակությունը թողուրն է, էլի, թուրքի բաներ, ընդել եմ կատվել, ընգել եմ թուրքի գյուղ եմ մտել ես Վիլիսով, ես եք այնացաստը, իրեք գյուղ մտել եմ, ռուսը բացվել եմ, եկե տեսել ենք ինչ, սաղ թուրքի պապաղով գոմերը սիպտակ ներկում էին էլ էվան, ու հետ եկանք, տեսանք սխալ են գրում, եկանք մտանք մեր տերիտորիան, հարցրինք, այա ասին հետի թուրքի գյուղ է իրեք գյուղն էլ, ոնց եք մտել, արդեն կրիվը սկսվել էլ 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 ու հազիվ եկանք փրկվանք։ Սերգեյ Աթարբեկյանի կամավոր գործունեությունն ավելի ընդլայնվեց, երբ գերագույն հրամանատարությունից հրահանգ ստացավ կապավորել բոլոր խրամատները, երկրապահ կամավորականների մեքենաները։ Վազգեն Սարգսյանը, միսը, բոլոր կապավորել են, բոլոր մեքենաները, այս մեր կրվող տղեկի, ջոկատներին, բոլորին պատերյատ կապ եմ դրել ու ղեկավարել եմ, այսա ցույց կտամ, ինձ նշանակել են Վազգեն Սարգսյան բան, կապի բանին պետ ամբողջ, միջև անգամ Անիզոր, բան, բոլոր տեղ, Հրանտ Մաթևոսյանս տանը, գյուղապետերի մոտ, ամեն տեղ։ Կարևոր գործի սկիզբը դրված էր արդեն, կար ժամանական ցմուտ կապավորին հաջողվեց ձեռք բերել խորհրդային բանակի ծածկագրերի համակարգը, կախնազերծել բոլոր ծածկանունները։ Ռուսական բանակը շտաբն էր այրոպորտում, Զվարթնոցում, մտել է մեր սենյակը, իրենց հիշողություն էին, եվ ես սենյակետը մարդ համտնում, արդեն բարում իմանում են, կաբինետում վերևում նստած, օպերատորի սենյակը, ու ես մտա, պատերացա, հիմի հանեմ ցուստամ զարմանաս, մոտս դրացա, ու դրանց պազիմնունները, ամառային, ձմեռային, գիշերային, ցերեկային, ամբողջ ռուսական բանակի բաները, սաղ լրիվ հիշողությամբ, բանարեցի, ու դուս եմ եկել, հրաշությունդ գրել եմ, քան չեմ մոռացել։
Սերգեյ Աթարբեկյանը ստեղծեց կապի համակարգ, որն ուներ իր կանոնները։ Այդ համակարգի գլխավոր մասը ծածկագրերն էին, որոնք պետք է անգիրիմանային Հայաստանի ու Ղարաբաղի տարբեր անկյուններից նրա հետ կապի դուրս եկողները։ Եղել եմ ամենտեղ՝ Ադրբեջան, Ղարաբաղ, այս Ռուսաստան, Թուրքիա, այս բաները, Շուլավեր, Մուլավեր, բոլոր տեղերը, բոլոր տեղերը ես եղել եմ հետախուզ, բայց տեղիցս չեմ իրար եկել։ Ան հատուց իմ հասցեն եղելա Օձունի նախկին օդանավակայանի բնակիչ Սերգեյ Աթարբեկյան։ Լրիվ իրանց Ադրբեջանի բաներն էլ ունենք, լրիվ հեսադրած, լրիվ կոդավորած, Բաքուն 5-նա, հետո Կիրովաբադը 6-ը, Սումգայիթը 7-8, հիմա մենք ասում ենք զոնա 03-ի 6-ում ուժեղ կռիվա, չէ, էլի մեր կոդերով, ԽԲ-ները, դա թուրքերն են, ինքը կոդերով դրելա, ուժեղ կռիվա, տենց ասում ենք, կռիվն էլ բանոր ա դրել, 100-ը ուժեղ կռիվնա, 120 էլի կռիվա, ասենք 110 էլ ուժեղ կռիվա, 130-140 մի քիչ թեթև։ Ես խացկցելու համար էին գլխի պարզիվները տալիս էին նրան, նրան տեղափոխում էի անում ու սային զգուշացնում էի մերոս, կարվալ գերեն, բրնել են, երկու սիլա տալի ասմա, ես է բանը, բեպ է բանը, ու կավեն ես իստեղնա, ինչի իմանատու, խապելու համար, խապս եմ կսի անտատ, թրշնամուն, կարվալ մարդը պատմելա մեկ-մեկ, կամ դավաճանա եղել, ամեքին տարբեր լեզվով եմ խոսացելները, մեր ջոկատների հետ, նա հետ են լեզվով, նա հետ են, որովհետև իրանց մեջ էլ էլի թող, նա պետք է տոշտի տեղը չիմանա։ Աթարբեկյանի կապի համակարգն ամբողջությամբ ծածկագրված է եղել, որևէ բառ անվանում չի հնչել այնպես, ինչպես որ կա։ Կինը տիկին Ռիպսիմեն է տարիներ անց վերցանել ծածկագրված խոսակցություններն ու գրառել։ Ամսի 18/02/93 թվական Ստեփանակերտից։ Հիմա հաթերքը կեսը Սիմյոն է, Սիմյոնը թուրքերն են, իսկ կեսը Խարիտոն է, մենք ենք, կեսն էլ հայերն են, հիմա 100-100 ա, երկ կողմանի ուժեղ կռիվա, իսկ Երևանը ինքը չգիտի, Արսեն, Շահումյանի կողմից մեր ջոկատը եկել է հաթերքի մոտ և երկու տանկ են վերցրել։ Հետաքրքիր է այն փաստը նաև, որ Էրկան իր հետ կապի դուրս եկած կապավորներից ու ազատամարտիկներից շատերին ընդհանրապես չի տեսել ու չի ճանաչում, կապավորի սուր լսողությունը սակայն մինչ օրս էլ նրան չի դավաճանում։ Կա հիմեր, որ խոսում են, ձայնից եմ ասում ինքը ովա, դեմքով չեմ ճանաչում, հանի մարդիկ են եկել ֆիդայիներից, մեր թրաշ, մեր անթրաշ կալի ներկայանում են, հենց խոսում ա, ձայնից իմանում եմ ինքը ովա։ Աթարբեկյանն ասում է, որ հսկայական այս պահոցը թեև իր տան պատերի ներսում է, բայց այն միայն իրեն չի պատկանում, դա մեր պետության հարստությունն է, նաև յուրաքանչյուր հայի համար արժեքավոր պատմություն է, որը ցավոք ոչ ոքի չի հետաքրքրում։ Այս 20 տարիների ընթացքում եմ եկել այդ համոզմանը, ասում է երկարամյա կապավորը։ Տարբեր տարիների ընթացքում Աթարբեկյանի արխիվով հետաքրքրվողները մեծամասամբ լրագրողներ են եղել, ազատամարտիկներ, պատերազմի հետ այս կամ այն չափով կապ ունեցած մարդիկ։ Վերջին տարիներին մի քանի անգամ Աթարբեկյանին հյուրընկալվել է նաև Արկադի Տեր-Թաթևոսյանը, նույն ինքը Շուշիի ազատագրումը ղեկավարած կոմանդոսը։ Իր բազմաթիվ մեդալներն ու պատվոգրերն Աթարբեկյանը ոչինչ է համարում այն դեպքում, երբ հսկայական արխիվը ոչնչանում է խոնավությունից։ Շատ գրառումներ էլ ժամանակի ընթացքում այնքան են մաշվել, որ անընթեռնելի ու անպիտան են դարձել։ Արխիվի պահպանությունը տան պայմաններում վերեմ էր ուժերից, ասում է տիկին Ռիպսիմեն։ Աթարբեկյանի հիշողությունից շատ բան է ջնջվել, որևէ դեպք պատմելիս էլ անուններ գրեթե չի հիշում, ամեն ինչ կարծես խառնվել է իրար, բայց բավական է միացնել որևէ ձայներից ու նրա դեմքի արտահայտությունն ամբողջությամբ փոխվում է։ Են մարդին եմ ես բանանում, որ չեմ անում ում եմ ես պրկել, նա է չգիտի իրանով ա պրկել, ասված ու գիտի, ես բավարարում եմ այդ կարով։ Հենց այս միտքն էլ ապրեցնում է նրան ուշ տալիս, ինձ ոչինչ պետք չի, ասում է, եթե բարի գործ ես անում, պետք է թաքունանես, այն հետադարձած չպետք է ունենա։
Տաթևիկ Ճուղուրյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։